ինչպես պետք է մենք բեռնաթափել Երևանը։ Մասնավորապես կարող ենք ասել, որ օրինակ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը կարելի է Կոտայքում տեղաբաշխել եւ աշխուժացնել նաեւ Կոտայքում որոշակի գործառույթներ տնտեսական իմաստով, նաեւ քաղաքացիների մուտքը, նաեւ բեռնաթափել Երևանը։ Ֆինանսների նախարարությունը Արագածոտնում կարելի է տեղաբաշխել եւ շատ մոտ է եւ շատ հեշտ է աշխատանքներ տանել եւ կարող եմ ասել, որ կարեւոր է նաեւ, որ երկրորդ քաղաքում հատկապես տեղաբաշխել, ոչ թե մարզկենտրոններում։ Պաշտպանության նախարարության ամենակարևոր գործառույթը Սյունիքում է եւ ճիշտ կլինի, որ պաշտպանության նախարարությունը ողջ կառուցվածքով տեղափոխվի Սյունիք։ Շրջակա միջավայրի նախարարությունը դա Գեղարքունիքն է, որովհետև Սևանա լիճն է համար մեկ խնդիրը Հայաստանի Հանրապետության եւ Սևանա լճի շրջակայքում պետք է տեղաբաշխել շրջակա միջավայրի նախարարությունը։ Գիտության, կրթության, մշակույթի նախարարությունը դա լավագույն տեղը Շիրակն է։ Գյումրիի կամ կողքի քաղաքում անպայման պետք չի, որ անպայման մարզկենտրոնում լինի։ Էկոնոմիկայի նախարարությունը, որտեղ որի մեջ է նաև գյուղատնտեսության նախարարությունը, Արմավիրում պետք է տեղաբաշխել եւ աշխատանքները իրականացնել հենց այդ մարզում։ Աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունը Տավուշում կարող է տեղաբաշխել, առողջապահության նախարարությունը Լոռիում եւ դրանք կաշխուժացնի ողջ հանրապետության տնտեսական կյանքը։